Սա չարիք է, որ մեզ այցելել է բադմության խորքից դեպքերի բերումով և մենք պիտի թույլ չտանք, որ մի մարդ հիշողության այդ ձագի մեջ խցկի մեր պետությունը, մեր ազգը, մեր ժողովրդին, Եվ ինքը եթե չունի, եւ բարձ է, որ չունի այլ արժանապատվությունը եւ դղամարդությունը, որ ինքն իրեն դնի այդ ձագը ազգի եւ պետության եւ հայրենիքի փոխարեն, գան մարդիկ, որոնք պատրաստ են իր հետ գնան այդտեղ.